Մայրիկի մասին ամենահուզիչ առակը, սիրենք մեր մայրերին։ Առակն այն մարդու մասին, ով կարող է փոխարինել ամենքին, բայց ոչ ոք չի կարող փոխարինել նրան։ Երեխան պատրաստվում էր լույս աշխարհ գալու, հարցրեց Աստծուն. «Ինձ բաղը ուղարկում են երկիր, ես ինչպես եմ այնտեղ ապրելու, ես այնքան փոքրիկ եմ ու անպաշտպան»։ Աստված ասաց. «Ես քեզ կնվիրեմ մի հրեշտակ, նա հոգ կտանի քո մասին, նա սպասում է քեզ»։ Երեխան մտածեց ու նորից հարցրեց. «Այստեղ երկնքում ես երգում եմ ու ծիծաղում, դա բավարար է երջանիկ լինելու համար»։ Աստված ասաց. «Քո հրեշտակը կերքի քեզ համար ու կժպտա քեզ, դու կզգաս նրա սերը ու երջանիկ կլինես, բայց ես ինչպես կհասկանամ նրա լեզուն, ու եթե ես հանկարծ ցանկանամ խոսել քեզ հետ, ես լսել եմ, որ երկրի վրա կա չարը, ով կպաշտպանի ինձ նրանից»։ Այդ ժամանակ Աստված մեղմ ձայնով ասաց. «Քո հրեշտակը քեզ կպաշտպանի, նա իր կյանքը չի խնայի քեզ համար, նա քեզ ցույց կտա դեպի ինձ տանող ուղին, ես միշտ քո կողքին կլինեմ»։ «Իսկ ի՞նչ է նրա անունը»։ «Նրա անունը նշանակություն չունի, նրան պարզապես մայր կոչիր»։